Մարալիկը համայնք է։ Մարալիկը համայնք է։ Առանձին գյուղ է, բայց համայնքի մեջ է, երեխեքի մանկապարտեզա պետք սարքում ենք։ Ասում ենք 2 հինգարկանի շենք կա, այս դպրոցի մյուս կողմը, 2 հատ հինգարկանի։ Եղբայր, որտեղ մենք հիմա տեղեր ունենք, մանկապարտեզ ենք կառուցել, մենք ենք խնդրում, որ երեխեքը գնան։ Այստեղ մենք տեսնում նախանձից մեռնեմ ենք։ Նախանձից մեռնելու կարիք չկա։ Նախանձից մեռ ես ձեզ պատասխանատու ասում եմ, որտեղ երեխա կա, կլինի մանկապարտեզ, որտեղ ավտո չկա, մի րոպե, որտեղ ավտո չկա, կլինի տրանսպորտ։ Ինձ ասում են, դպրոցներ են կառուցում, ասում են, բանը, մեր երեխեքին 3 կիլոմետր ոնց տանենք դպրոց։ Ես իմ երեխուն, իմ 4 երեխեքին 6 կիլոմետր տարել եմ, 6 կիլոմետր բերել եմ Երևանի մեջ։ Պարոն վարչապետ, 1300 բնակչություն ունեցող համայնք է, փոքր համայնք չի։ Հասկացանք, եղբայր, հասկացանք, բայց համայնքը իր կարիքները պետք է բան անի, չէ՞։ Դուք ասում եք, ես էս գյուղնային են, գյուղնային են, մեզ համար տարբերություն չկա, մեզ համար, ինձ համար հանրապետության բոլոր գյուղերը հավասար են։ Գյուղերը չեն տարեկան պարոն վարչապետ։ Կարող է 4 տարեկանից նոր Մի րոպե, էլի, կներեք, էլի, ասեք մանկապարտեզ, ոչ մտած, ինչքան ենք հատկացրել։ 600 միլիոնից ավելի։ Կառավարությունը որոշում ենք կայացրել, 600 միլիոն դրամ հատկացրել ենք։ Հիմա վատ ենք արել, որ չսարքենք, ուրախ չեք, չի զգացվում, որ ուրախ եք, չի զգացվում։ Բացարձակապես, լավը, գիտեք լավը որն է, լավը ճիշտ են էր, որ 30 տարի ոչ սարքել են, ոչ մի բան էլ չեն արել։ Այդ ճիշտ են արել։ Մեր էս խելքը, որ բերել ենք դրել, որ գանք ասեք, մտքես բերան, ասում եք մանկապարտեզ չկա, համայնքի ղեկավարը գալիս ասում է 600 միլիոնով սարքում ենք։ Ասում է բակը չկա, ասում են մրցույթը հայտարարված է։ Այդ կներեք, հələ մի րոպե, մի րոպե, այդ առավոտից իրիկու բամբասանք է, գիտեք որ ես Դուբայում, հələ մի րոպե սպասի, սպասի, մի րոպե սպասի, գիտեք որ ես Դուբայում, մի րոպե սպասի, եղբայր, բան եմ ասում, չէ, ջղայնանում եմ, թող։ Գիտեք որ Դուբայում տուն ունեմ, Փարիզ տուն ունեմ, բանու տուն, Իտալիա, մի րոպե սպասիլը։ Սպասեք, սպասեք։ Իտալիայում տուն ունեմ, միլիարդներ ունեմ, էս ունեմ, դուք այդ ամեն ինչը չգիտեք, չգիտեք որ ձեր բակում ծրագիրը արված, մրցույթը արված շինարարություն կա, չգիտեք որ մանկապարտեզ է սարքվում։ Այդ ոնց ա որ չգիտեք, այդ ոնց ա որ գիտեք որ ես Դուբայում տուն ունեմ։ Դե լավ, ամոթ ա, մի քիչ ամոթ ա պետք ունենալ, մի քիչ ամոթ ա պետք ունենալ։ Ամոթով մարդիկ եք։ Եղավ, գնացեք իմ Դուբայ տները քննարկեք, շարունակեք բանը առնել դնել։ Մարդավար ուզում եք։